Ինչ է եկեղեցին։ Եկեղեցի բառը ցակում է հունարեն եկ্লেսիա բառից։ Եկ্লেսիա նշանակում է դուրս կանչված կամ առաջ կանչված։ Իսկ ով է կանչում։ Աստված, իհարկե։ Քրիստոսյան աշխարից դուրս է կանչված Քրիստոսին հետևելու համար։ Հետևաբար եկեղեցին այն ամայնքն է, որ հետևում է Քրիստոսին։ Եւ միացած են նրա եւ մեկը մյուսի հետ։ Մենք միացած ենք Քրիստոսին հավատի, հույսի եւ սիրո միջոցով։ Մենք միացած ենք միմյանց մեր ընդհանուր հավատքի, յոթ խորհուրդների տոնակատարման եւ եկեղեցու համապատասխան իշխանությունը ընդունելու միջոցով։ Այս բոլորը մեզ դարձնում է քրիստոնյա եւ եկեղեցու կենթանին տամ։ Սա մեստանում է եկեղեցու ամենատարածված ղերբարին, եկեղեցին որպես Քրիստոսի խորհուրդավոր մարմին։ Քրիստոսը գլուխն է, իսկ մենք նրա մարմինը։ Աստվածաշնչյան այս նկարը մեզ ցույց է տալիս երկու բան։ Առաջին։ Ինչպես որ մարմինը չի կարող գործել առանց գլխի, նույնը կատարվում է եկեղեցու հետ։ Առանց Քրիստոսի եկեղեցին ոչինչ է, նա գլուխն է։ Հիսուսն այս մասին խոսում է worthatunkի առակում։ Նա worthatunkն է, մենք ճյուղերն ենք։ Որտwidehatունքից անջատ ջյուղերը չեն կարող պատخابերել։ Նրանք չորանում են։ Նույնը կատարվում է մեզ հետ։ Քրիստոսը հետեւաբար եկեղեցու գլուխն է։ Նա եկեղեցուն ուղություն է տալիս, եւ առանց նրա ոչ մի բան չի անում։ Միաժամանակ, որպես նրա մարմնի անդամներ, մենք կոչված ենք աշխատելու մեզ շրջապատող աշխարհում։ Մենք այսպես ասած, աստծո ձեռքերն ու ոճքերն ենք այս աշխարհում։ Երկրորդ Մարմնի փոխաբերական opatկերը ցույց է տալիս, որ եկեղեցին միայն հավատացյալների ժողով չէ։ Մարմինը աշխատում է միայն իր տարբեր օրգանների շնորհիվ, և մարմնի մասերը գործում են միասին։ Նույնը կատարվում է Քրիստոսի խորթավոր մարմնի հետ, կան տարբեր partecipantներ եւ գործառույթներ։ Եկեղեցու բոլոր մասերը միմյանց նկատմամբ դասավորված են, նվիրապետականորեն եւ բոլորը ենթարկվում են գլխին։ Շատ լավ այդم բոլոր հավատացյալները այս խորթավոր մարմնի անդամներն են։ Սա ներառում է ոչ միայն նրանց, ովքեր այս, այս աշխարում են ներկայանում, այլև նրանց, ովքեր մկնել են մեզանից առաջ, այդ թվում եւ նրանք, ովքեր դերևս մակրագործման կարիք ունեն, եւ նրանք, ովքեր արդեն փարավորված են երկնքում։ Երեք այս խմբերին մենք դիմում ենք որպես մենք ենք Մարտին Չող Եկեղեցի, որ այս աշխարում ենք Տարապիալ Եկեղեցին որ խավարանի հոգիներն են եւ փարաբորিয়াল եկեղեցին, որ երկընքի հոգիներն են։ Կան նաեւ նրանք, ովքեր Քրիստոսի խորթավոր մարմնի մաս են, ովքեր թերևս երբեք չեն լսել եկեղեցու մասին, բայց աստծո արժե ապրում են արդար եւ ուղիղ բարքով։ Փրկություն են տෙන්չում եւ անկեղծորեն փնտրում են ամենակալին։ Նրանք կարող են եկեղեցուն դերևս չհտատկանել, բայց աստված օկնում է նրանց իր շնորով որպեսի նրանք եւս կարողանան իր ժողովրդի մաս կազմելու ճանապար գտնել։ Միաժամանակ կարող են լինել մարդիկ, ովքեր պատկանում են եկեղեցուն, լոկ իրենց մկրտության պատճառով, բայց իրենց հոգու վիճակով նրանք Քրիստոսի մարմնի մահացած անդամներն են։